Բազմաթիվ հարցեր ենք ներկայացրել, մտահոգություններ, հարցերին չեն պատասխանել, մտահոգությունները չեն փարատել, փոխարենը պնդում են, որ մեր հասարակությունը զգում է ամենօրյա բարեկեցության շոշափելի իրականությունը։ Փորձեցինք հասկանալ, լավ, այդ բարեկեցությունը ինչպես է գնահատվում։ Կառավարությունը պարբերաբար նշում է միջին աշխատավարձի ցուցանիշը։ Խոսել եմ, ասում եմ և էլի եմ ասում։ Միջին աշխատավարձը ուղերձ է հղում, թե կարծես թե 50%-ը ստանում է մի քիչ ավել, 50%-ը պակաս, բայց մեր մոտ բնակչության 3/4-ը, 75%-ը ստանում է միջինից շատ ավելի ցածր աշխատավարձ։ Բնակչության մեծամասնության աշխատավարձը 100 000-ից 200 000 դրամի շրջանակներում է։ Մեծամասնությունը այդ դրական արդյունքը, որի մասին խոսեց պարոն նախարարը, չի զգում։ Բարեկեցության շոշափելի իրականությունը չեն զգում նաև մեր անհուսալի վարկառուները։ 330 000 մարդ ունի անհուսալի վարկ, սպառողական վարկ, ի դեպ, նրանց մեծամասնությունը, բացարձակ մեծամասնությունը, մինչև 150 000 դրամի վարկեր են, այսինքն, մինչև 250, ներողություն եմ խնդրում, այսինքն մարդկանց մեծամասնությունը չի կարողանում վճարի 200 000 դրամի կարգի վարկը։ Բանկերից է փախնում, ոստիկաններից է փախնում, ԴՀԿ-ից է փախնում, բայց չի կարողանում վճարի և ծանոթ մեկին էլ չունի, որ դիմի, այդ 200 000-ը տա, պրծնի։ Կառավարությունը իհարկե դա փորձում է շտկել, բայց չի խոստովանում, որ այդ անհուսալի վարկերի դեմ պայքարի իրենց ծրագիրը ձախողվել է։ Մենք 300 000-ից, 330 000-ից ավել շահառուներից 5-6 հազար հոգի մարդն է ընդամենը դիմել։ Լավ, ես ասենք թե Եվրանեստի նիստին էի, դրա համար չէի մասնակցել հանձնաժողովի այդ նիստին, բայց նախարարը ինչու չի մասնակցում, հետաքրքիր է։ Մյուս հարցը, որը ես տվել էի մեծարգո տիկնայք և պարոնայք, սիրելի հայրենակիցներ, վերաբերվում էր արտաքին, ներողություն, պետական պարտքին։ Պետական պարտք, որը 6 տրիլիոնից ավել է, պետական պարտք, որը 17-18 միլիարդ դոլարի կարգի է։ Փորձել եմ հասկանալ, տնտեսական աճը ինչքանով է պայմանավորված այդ արտաքին պարտքով։ Կարծես թե տրամաբանական հարց է։ Տրամաբանական հարց է, վերջ վերջո, պարտք ես վերցնում, ինչ-որ բարեկեցություն ես ապահովում, պարտք չվերցնես, ինչքան կլինի քո բարեկեցությունը։ 26 թվականին ամեն աշխատած 3 դրամից մի դրամը այս իշխանությունները դուրս են տալու, պարտք են տալու։ Մի մասը մայր գումարի սպասարկում, մի մասը տոկոսի։ 600-ից մի քիչ ավել մայր գումար, 400-ից մի քիչ ավել տոկոս։ Հիմա պատկերացրեք ընտանեկան բյուջե, որտեղ մարդն աշխատում է, կամ ամուսին և կինը աշխատում են միասին 300 000 դրամ, ամսվա վերջին 100 000-ը պարտք են փակում։ Լավ, բա բնական հարց չի առաջանում, եթե այդ պարտքը չվերցնեի և չփակեի, իմ փողը 200 000-ից ավել կլիներ, թե ավել չէր լինի։ Կարծում եմ բնական, տրամաբանական հարց է։ Մեր բյուջեն, այդ փողը, որ դուրս է տալիս, առանց պարտքի, եթե գնայինք, կամ պարտքի տոկոսը ինչ-որ տրամաբանության մեջ պահեինք, ինչքան կլիներ, հնան ինչքան կլիներ։ Ես այդ հարցը տվեցի, պատասխաններ, դե հո դոկտոր, պրոֆեսոր կամ դոկտոր չէինք վարձի այդ հարցը լուծելու համար։ Դոկտոր մի վարձեք, բայց ես ֆրակցիային հատկացված ժամանակում մի խնդիր կարդամ, որը հանձնարարում եմ իմ առաջի կուրսի ուսանողներին, մագիստրատուրայի։ Դուք ունեք անշարժ գույք առանձնատուն, որի շուկայական արժեքը 250,000 է։ Առանձնատունը դուք անշարժ գույքի գործակալի եք վարձակալության տալիս, ով իր հերթին Airbnb-ի միջոցով վարձակալության է տալիս Հայաստան այցելողներին։ Անկախ նրանից, թե գործակալը որքան գումար է աշխատում, տարեկան նա ձեզ վճարում է 30,000 դոլար։ Գործակալը ձեզ խորհուրդ է տալիս առանձնատան բակում լողավազան եւ շոգեբաղնի կառուցել, ասելով, որ բարելաված տան տարեկան վարձակալության համար առաջիկա 10 տարիներին նա ձեզ պատրաստ է վճարել 36,000։ Ձեր հաշվարկներով լողավազանի եւ շոգեբաղնիքի կառուցումը կարժենա 12,000։ Իմաստունի համաձայնվել գործակալի առաջարկի հետ։ Սա խնդիր է, որը ես հանձնարարում եմ, կրկնում եմ, մագիստրատուրայի առաջի կուրսի ուսանողներին։ 10-ից 9-ը լուծում է։ Այն մեկը, որը չի լուծում, ոչ թե խելքը չի կտրում, այլ որովհետև անգյալա ծուլանում է, չի ասում։ Այս խնդիրը կառավարությունը չի լուծում, չի պատասխանում մեզ։ Այդ հավելյալ պարտքը, որը վերցրել ենք, մեզ ինչ հավելյալ բարեկեցություն է ապահովել, զտեք, ներկայացրեք, որ հասկանանք, իմաստունի դակ մտնել, թե չէ։ Չնայած պարտքի հարցը երևի օրակարգային չի այլևս, որովհետև Նիկոլ Փաշինյանն ասեց զենք ենք առել։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, թե նախարարները, փոխնախարարները, որոնք գալիս եւ ներկայացնում էին վարկային հայտեր, ինչ երեսով էին գալիս, կանգնում այստեղ եւ ասում վարկ ենք վերցնում, որ ճանապարհ կառուցենք, դպրոց կառուցենք, ֆինանսական շուկաները բարելավենք։ Դա ձեր մեջ խնդրում եմ քննարկեք, վերջը վերջո, ինչի համար է այդ վարկը վերցվել։ Առողջություն։ Մյուս խնդիրը, սիրելի հայրենակիցներ, մեր տնտեսական աճն է, մեր տնտեսությունը։ Ուրեմն մեր տնտեսությունը մի շղթա է տնտեսական գործունեությունների, որոնք ապահովում են չակերտավոր աճը։ Շինարարություն, անշարժ գույքի հետ գործարքներ, ֆինանսական շուկաներ։ Ֆինանսական ծառայությունների զգալի մասը սպառողական վարկերից հետո հիպոթեկն է։ Այսինքն մարդիկ հիպոթեք են վերցնում, տուն են առնում, դա բերում է շինարարության աճի եւ այսինքն պահանջարկը բերում է շինարարության աճի, նաեւ անշարժ գույքի գործարքներ։ Եթե այդ շղթայի մի օղակ կտրվի, մենք ունենալու ենք շատ լուրջ պրոբլեմներ, սիստեմիկ ռիսկ են ներմուծել։ Կադաստրի կոմիտեն ի պատիվ իրեն շատ լավ վերլուծություններ է տալիս անշարժ գույքի շուկայի։ Մի հատ նայեք, տենդենսը նայեք եւ վաղ արձագանքման նշանները կտեսնեք։ Մյուս հարցը, սիրելի հայրենակիցներ, մեզ, ամենամեծ ճյուղը իհարկե առևտուրն է, այսինքն բարձր տնտեսական, բարձր տեխնոլոգիաներ, բարձր առաջավոր նորարարական տնտեսություն խոստացող կառավարությունը հույսը դրել է առևտրի վրա, դզող փչողների վրա։ Բայց հիմա այս տարի մի քիչ ուրիշ բան են ասում, ասում են արդյունաբերությունը առաջանցիկ աճ կունենա։ Պատահական չէր, հա, պարոն Հովհաննիսյան, որ ես ձեզ ասեցի, ասեք որն է այն ճյուղը եւ որն է այն ընկերությունը։ Այս իշխանությունները, որի արմատների մի ճյուղն էլ գալիս է բնապահպանական շարժումից, տնտեսական աճի, գոնե արդյունաբերության մասով, հույսը դրել է Ամուլսարի վրա։ Ֆլեշմոբեր են անում, ռեսպիրատորներ, հակագազեր։ Չեմ զարմանա, որ քիմիական պաշտպանության արտահագուստով մի օր հայտնվեն հասարակության մեջ։ Բայց այս իշխանությունները ամեն ինչ ձախողելուց հետո հույսը դնում է բացառապես կամ լավ հիմնականում հանքարդյունաբերության վրա։ Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, մի հավատացեք իրենց այս կոչերին, գոռում գոչուններին, թե օդը կեղտոտ է։ Մի բան պետք է անենք։ Օդը կեղտոտ է, որովհետև դուք եք կեղտոտել։ Այդ անսանձ շինարարական աճը, որը դոպինգի էֆեկտ է ունեցել, տնտեսական, խնդրում եմ ասեք, չխանգարեն կամ ավելացրեք։ Ձեր տնտեսական գործունեության արդյունքում է կեղտոտվել։ Ձեր տնտեսական գործունեության, տնտեսական քաղաքականության արդյունքում է կեղտոտվել, որովհետև այն անսանձ շինարարությունը, որը դոպինգի էֆեկտ է ունեցել կարճաժամկետ, բերել է այս իրավիճակին։ որ խցանումները ժամեր են տևում։ Ավարտեք։ Այնպես որ այս կամպանիան, որ սկսել են քարոզչական, սպասեք ինչ որ թանկացումների եւ հերթական սահմանափակումների։ Խմբակցության անունից ելույթ կունենա